Կառավարությունը նախատեսում է հետ շրջել արտագաղթի անիվետ տնտեսականաճի և բարձր անվտանգության զգացողության շնորհիվ ձևակերպումը ֆինանսների նախարարինն է։ Ընդդիմադիրներն էլ հետաքրքրվում են, կարող է ֆինանսների նախարարը ասել. Առաջին 6 ամիսների ընթացքում Հայաստանի անձնագիր ունեցող քանի քաղաքացի է մեկնել երկրից և չի վերադարձել։ Հովանիսյանը թվային տվյալներ չուներ։ Դուք խոսում եք, որ հեսա-հեսա գալու ենք շրջենք պատմության անիվը։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության փաստաթղթերով բացասական սալդոն կազմում է 20,366 մարդ։ Քանի աշխատատեղ է կրճատվել Հայաստանի մասնավոր հատվածում այս տարվա առաջին կիսամյակում, այս հարցի պատասխանը ևս առանց թվային տվյալների էր։ Լավ, դուք չեք կարող ասել, ես ասեմ, ջահնամգյոր։ Ուրեմն երկրորդ եռամսյակում նոր ստեղծված աշխատատեղ էր 15,700, կրճատված աշխատատեղեր 16,900, ընդ որում մասնավոր հատվածում ոչ պետական 12,300 ստեղծվել է, 12,700 կրճատվել է, այսինքն դուք խոսում եք, որ ստեղծում են աշխատատեղեր, գոնե երկրորդ եռամսյակում մենք տեսնում ենք, որ աշխատատեղերը կրճատվում են։ Աշխատատեղ կրճատվում է և ավելանում է, այստեղ էական է սալդոն, այսինքն զուտ առումով ավելանում են աշխատատեղերը, թե կրճատվում են, սա է կարծում եմ էականը, և կարծում եմ, որ այո, կարող են աշխատատեղեր կրճատվել և մարդիկ մի տեղից տեղափոխվեն մի ուրիշ տեղ։ Զբաղվածության ցուցանիշները ըստ ֆինանսների նախարարի ոչ թե եռամսյակով պետք է դիտարկել, այլ տարեկան կտրվածքով։ Այն թվերը, որոնք ես ներկայացնում էի, 9 ամսվա կտրվածքով էին, համատած նախորդ տարվա 9 ամիսների հետ։ Բյուջեի ծախսերի 37%-ն ուղղվելու է սոցիալական ոլորտին, սակայն հաջորդ տարի կենսաթոշակները չեն բարձրանա։ Նախարարը նշում է, սոցիալական ապահովությանը հատկացվող գումարը բավարար չէ երկրում ամբողջ սոցիալական խնդիրները լուծելու համար։ Բոլոր հարցերը չեն լուծվում, թոշակները չեն բարձրանում և իհարկե մենք կառավարության ծրագրով նախատեսված մեր ցուցանիշներից որոշներին արդեն հասել ենք, բայց այստեղ անելիք ունենք։ 2025-ի համար կրճատվել են նաև համայնքային սուբվենցիոն ծրագրերը 4.5 միլիարդ դրամի չափով։ Նախարարը պարզաբանում է, թե որն է կրճատման պատճառը։ Քանի որ 13 միլիարդ դրամով ավելացել են դոտացիաները, այսինքն ավելանում են մեր համայնքների սեփական եկամուտները, կառավարության կողմից կամ բյուջեի կողմից տրամադրվող դոտացիաները, ապա կարծում ենք, որ համայնքները պետք է ունեն ավելի մեծ կարողություններ ինքնուրույն իրականացնելու ծրագրեր։ Եթե տարվա ընթացքում համայնքները արդյունավետ ծրագրեր ներկայացնեն, բյուջեից ավելյալ միջոցներ կհատկացվեն դրանց իրականացման համար, խոստացավ ֆինանսների նախարարը։